Երկիր դերասան Գևորգ Մկրտչյանը նշանադրվել է։ Այս մասին երգիչը հայտնել է երկրպագուներին Instagram-յան հարթակում լուսանկար տեղադրելով։ Ի դեպ, Գևորգ Մկրտչյանի ընկերուհին Քրիստինան նկարահանվում է «Կույր աշխարհ» հեռուստասերիալով։ Նշենք, որ Գևորգ Մկրտչյանի նախկին ընկերուհին դերասանուհի Իրինա Այվազյանն էր, սակայն Զոյկը անցած տարի պաշտոնապես հայտարարեց, որ այլևս միասին չեն։ Չնայած որ տարբեր հարցազրույցներում Իրինան և Գևորգը նշում էին, որ ափսոսում են, որ իրենց հարաբերությունները այդպես էլ չկայացավ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։